Բարի երեկոս, շատ սիրելի հեռուստադիտողներ, առաջինարիքի ուղիղ եթերում մանկական Եվրատեսիլ 2011-ն է Հայաստանում։ Բարի երեկոս, սիրելի հեռուստադիտողներ, կարծում եմ միշտ անհամբերությամբ եք սպասում առօրյային կտրվելուն և Եվրատեսիլյան ժամերը վայելելուն, բայց այս դեպքում բոլոր հաճելի զգացողություններին միանում է նաև մեծ հպարտությունը, չէ՞ որ այս տարի այս հրաշքներով, պայծառությամբ ու բարությամբ լի շոուն մանկական Եվրատեսիլը անցկացվում հենց մեր երկրում, Հայաստանում։ Եվ հիմա մենք դիտում ենք բացման հանդիսավոր արարողությունը։ Չինարիքի ուղիղ եթերում ձեզ ներկայացնում ենք մանկական Եվրատեսիլ 2011-ը հենց Հայաստանում։ Տոնական տրամադրություն է մեզ մոտ և երկար ամիսների աշխատանքը, ահա, և հեռուստաէկրաններին է։ The participants of the Junior Eurovision Song Contest 2011 in Armenia. Եվ այսպես բարի գալուստ մանկական Եվրատեսիլ 2011 Հայաստան եւ դիմավորում ենք արդեն մասնակիցներին եւ առաջին պետությունն արդեն մեծ եւ շքեղ բեմում է Ռուսաստանի ներկայացուցիչն է։ Երկրորդ պետությունը Լատվիան է։ Մոլդովա Մոլդովա
Armenia. Հայաստան, Դավիթ Ալմանեսյան. Որտեղ եւ անցկացվում է ամենաշքեղ շոուն մանկական Եվրատեսի 2011-ը եւ հաջորդ պետությունը Բուլղարիա. Լիտվանիա. Դիմավորում ենք Լիտվայի. Ukraine. Ողջունում ենք նաեւ Ուկրաինային. Former Yugoslav Republic of Macedonia. Ողջունում ենք նախկին Հարավսլավիայի մաս կազմող Մակեդոնիային. The Netherlands. Ողջունում ենք Նիդերլանդներին. Տեսնում ենք, թե որքան տոնական տրամադրություն է. Belarus. Ողջունում ենք նաև Բելարուսին. Sweden. Շվեդիայի ներկայացուցիչը ևս արդեն բեմում է. Եվ հաջորդը մեր հարևան Վրաստանն է։ Եվ վերջին ներկայացուցիչը Բելգիա։ Կապես որ մարդը ամերիկային համալիրում տոնական դրամատրություն է տիրում։ Ավետ Բարսեղյան եմ Գոհար Գասպարյան։ Ինչպես նաև ողջունենք երեկոյի հանդիսավարներին Ավետ Բարսեղյանին և Գոհար Գասպարյանին։ Բարի երեկո Եվրոպա, բարի երեկո Հայաստան։ Հաղորդավարները ողջունում են բոլոր նրանց, ովքեր այժմ համալիրում են։ We are happy to say that Armenia is hosting the 9th edition of this prestigious event. Եվ իհարկե շատ ուրախ են հայտնելու, որ հենց Հայաստանն է հյուրընկալում այս հրաշալի եվրոպական միջոցառումը։ Հայաստանը 2793 տարեկան Երևան քաղաքում են հավաքվել Եվրոպայի ամենաշնորհաշատ երեխաները։ It is, but ever young in spirit as well. As we all know, the proof of the pudding is in the eating. What do you think is proof of our performers' talents? It's surely their original songs. By the way, good songs are very important to Armenia. Ինչպես տեսնում եք, տաղանդավոր այն 13 երկրներից հավաքվել են ներկայացուցիչներ, ովքեր այսօր ոգևորված են եւ պատրաստ են մանկական Եվրատեսի 2011-ին։ That's why both the old and the young sing in our Ինչպես նաև հասիր բարձունքիդ այս տարվա մանկական Եվրատեսերի գլխավոր կարգախոսն է եւ հավատարմները հենց այդ մասին են հիշեցնում։ Reach for the town. Հասիր բարձունքիդ։ So be the first to meet the challenge. Dear friends, we are eager to wish our young performers good luck and give the whole world our biggest round of applause. Եվ իհարկե ցանկանում են հաջողություն մաղթել բոլոր մասնակիցներին եւ մեծ բարձր ծափահարություններով փորձում դիմավորել նրանց։ Եվ ինչպես տեսնում եք, մարդը ամերիկային համալիրում տոնական տրամադրություն իր գագաթնակետին է, իսկ համաձայն է, չէ՞ Մարիամ։ Իսկապես կարգախոսը կարծես թե ստացվել է։ Now we have the honor to introduce our good partner to you, World Vision. Եվ այսպես նաև World Vision բարեգործական կազմակերպությունն է, որի գործով հասել են շատ կարևմարդիկ, կարևոր բարձունքների։ Մանկական Եվրատեսի 2011-ի լավ բարեկամի։ Ես ասենք, որ բարեգործական կազմակերպությունն է, որը կոչված է բարեփոխելու աղքատությունը մեծ առհասարակ։ Այն մարդիկ, ովքեր Եվ այն ծառայում է բոլորին, անկախ սեռից, կրոնական, ռասայական եւ ազգային պատկանելությունից։ Ինչպես տեսնում եք, նրանք աշխատելով ավելի քան 100 երկրում եւ օգնելով շուրջ 100 միլիոն մարդու, իսկապես որ World Vision-ի այս բարեգործական ակցիաները նպաստել են ամբողջ աշխարհում։ Այո, քանի որ World Vision-ը գտնում է, որ մանկությունը պետք է երջանիկ անցնի եւ անում ամեն ինչ դրան հասնելու համար։
Եվ նաև սիրելի հեռուստադիտողներ, իսկապես որ շատ կարևոր է, որ հանրային հեռուստատեսությունը Եվրոպայի հեռարձակողների հետ միասին նախաձեռնել այս կարևոր միջոցառումը մանկական Եվրատեսիլ 2011-ը։ Այսօր մեկ գաղափարի շուրջ են հավաքվել 13 պետությունից հրաշալի և տաղանդավոր երեխաներ, ովքեր իրականում մայրաննամրցում են մեկ գաղափարի շուրջ, որպեսզի նրանք բոլորը հասնեն վարձունքին։ Եվ ահա, Մարիանա, դու նույնպես մասնակցել ես Եվրատեսիլին և կարծում եմ քո մտածումը հիմա որքան շատ է։ Այո, ես լիովին այժմ վերապրում եմ բոլոր այն զգացողությունները, որ ապրել եմ 2007-ին։ Եվ ամեն մանկական Եվրատեսիլի հետ եմ վերապրում։ It is first of all a competition. Իհարկե, մանկական Եվրատեսիլը անկասած շատ սպասված ու ակնահաջող շոու է, բայց նաև մրցույթ է իր հստակ կանոններով և քվեարկության կարգով։ You can vote for your favorite. Եվ ուշադրություն, սիրելի հեռուստադիտողներ, թե ինչպես է կատարվելու այսօրվա քվեարկությունը։ Երեխաներն իրենց երազանքի բարձունքին հասնելու համար կա երկու գործոն՝ պրոֆեսիոնալ ժյուրի եւ դուք։ Սիրելի հեռուստադիտողներ, ձեր ձայներով 50-50 հարաբերակցությամբ կարող եք քվեարկել ձեր նախընտրած մասնակցի օգտին։ Իսկ դուք հեռուստադիտողները կտեսնեք այս թվերը ձեր էկրանների։ Եվ հաղորդավարները, ինչպես նաև մենք ցանկանում ենք, որպեսզի դուք շատ ակտիվ լինեք եւ հասկանաք, որ ձեր ձայնով նաև բարեգործություն եք կատարում, քանի որ ամբողջ հասույթը փոխանցվելու է World Vision կազմակերպությանը, որպեսզի այն կարողանա հասնել վերջի վերջո իր կարգախոսին եւ օգնի, որպեսզի մանկությունը երջանիկ անցնի։ Այո, եւ հիմա ձեր էկրաններին տեսնում եք դուք այն 13 մասնակիցներին, ովքեր այսօր մրցելու են, եւ բնականաբար այս ընթացքում հետեւելով կազմակերպչական աշխատանքներին, Մարիաննա, մենք պետք է նշենք, որ նրանք այս ընթացքում հասցրել են դառնալ ընկերներ։ Հիանալի է։ Yes, you are. Get started. Now, shall we start it? No. Are you ready? Կարծես թե բոլորը պատրաստ են սկսելու։ Եվ այսպես մանկական Եվրատեսիլ 2011-ի մեկնարկը տրված է։ Եվ այսպես սիրելի հեռուստադիտողներ, արդեն ներկայացնենք առաջին պետությունը, որը կներկայանա մանկական Եվրատեսիլ 2011-ում։ Առաջին մասնակիցը Ռուսաստանի ներկայացուցիչ Կատյա Ռաբովանը, ներկայանում է Ռոմեո և Ջուլիետ երգով։ Մանկական Եվրատեսիլի երկրպագունները Ռաբովին կհիշեն Եկատերինայի 2009 թվականի Եվրատեսիլից, որտեղ նա կատարել է փոքրիկ արքայազն երգը գրավելով երկրորդ հորիզոնականը։ Իհարկե, մանկական Եվրատեսիլի կազմակերպիչները սովորաբար արգելում են միևնույն մասնակցին երկրորդ անգամ մասնակցել, սակայն այս տարի Եվրոպայի հեռարձակողների միությունը որոշեց բացառություն անել։ Եթե տեսնենք, թե ինչ կլինի։ Դիմավորում ենք Ռուսաստանի ներկայացուցիչ Ռոմեո և Ջուլիետ, Կատյա Ռաբովա։ Могу уснуть с ночи до утра. Это не бессонница, просто влюблена. Думала всегда, так не может быть. Только не выходит никак тебя забыть. Ta
Екатерина Рябова, Ռուսաստան, Ռոմեո և Ջուլիետա, այսպես էր կոչվում կատարումը։ Իդեպս եւս մեկ անգամ սիրելի հեռուստադիտողներ նշեմ, որ այս տարի մանկական եվրատեսիլի քվեարկության կարգը փոխվել է, եթե նախորդ տարիներին քվեարկությունը սկսվում էր հենց առաջին համարից հետո, ապա այս անգամ կանոնները փոխվել են եւ քվեարկությունը կլինի վերջին 15 րոպեների ընթացքում։ Քվեարկությանը մանրամասներին դեռ կտեղեկացնենք, իսկ այժմ հայտարարենք մյուս մասնակցին։ Ամանդա Բաշմակովա, Լատվիա, Մունդոկ, այսպես է կոչվում ստեղծագործությունը։ Ամանդա Բաշմակովան 14 տարեկան է, նա սովորում է 8-րդ դասարանում, ինչպես նաեւ երիտասարդ տաղանդներ երաժշտական ստուդիայում, երաժշտական դպրոցի դաշնամուրային բաժնում, նաև սովորում է կիթառ նվագել եւ հաճախում է բասկետբոլի։ Նրա տաղանդը դեռ մանկուց բացահայտել էր պապիկը։ Այժմ Ամանդան հաճախ է աիցելում Ռիգա, որտեղ պարապում է իր երկի ուսուցչի հետ, արդյունքում աղջիկը հանգստանում է միայն կիրակի օրերին, բայց Ամանդան ասում է, որ ինքը հարմարվող անձնավորություն է եւ համակերպում է ցանկացած իրավիճակի հետ։ Դե ի՞նչ։ Ողջունենք Ամանդա Բաշմակովա, Լատվիա, Մունդոկ։ Ամանդա Բաշմակովա, Լատվիա, Մունդոկ, այսպես էր կոչվում ստեղծագործությունը։ Իդեպ, գիտեք, որ յուրաքանչյուր երկրից նաև 50-50 հարաբերակցությամբ ժյուրին է քվեարկում եւ հիմա ես սիրով կներկայացնեմ Հայաստանի ժյուրիի կազմը. Արմինա Դարփինյան, Էմա Պետրոսյան, Կարեն Կազարյան, Երվանդ Երզնկյան, Լանա Խաչատրյան, Աննա Խաչատրյան, իսկ ժյուրի նախագահն է Արմեն Ամիրյանը։ Շարժվենք առաջ եւ դիմավորենք հաջորդ մասնակցին։ Հաջորդ երկիրը Մոլդովան է եւ այն ներկայացնում է Լերիկա Նոնո երգով։ Վալերիա Ենգալիչևայի բեմական անունը Լերիկա է։ Լերիկան 12 տարեկան է, սակայն նա նորեկ չէ երգի ասպարեզում, նա արդեն հասցրել է հաջողություն ունենալ տարբեր երկրներում կայացած բազում մանկական երաժշտական մրցույթների։ Մանկական Եվրատեսիլում Լերիկան կներկայանա Եվգենի Դոյբանի հետ։ Եվգենին նույնպես նորեկ չի այս ասպարեզում, տպավորի ճանապարհ է անցել մասնակցելով բազմաթիվ վոկալային մրցույթների։ Դոյբանը արդեն երկու ձայնը սկավառակ է թողարկել։ Լերիկա, Մոլդովա, Նոննո։
Լերիկա, Մոլդովա, Նոննո, այսպես էր կոչվում ստեղծագործությունը։ Իսկապես, որ տեսնում եք մարզաամերիկային համալիրում տրամադրությունը ինչքան բարձր է, որովհետև մեծ հաշվով Եվրատեսիլյան երազանքներ Հայաստանում անցկացնելը և տեսնում եք ինչքան գեղեցիկ բեմ ունենք և ինչքան գեղեցիկ լուսավորություն ու լավ մասնակիցներ։ Եվ այժմ արդեն հնարավորություն ունենք դիմավորելու հենց մեր մասնակցին, առջևում Հայաստանի ելույթն է, որն այս տարի ներկայացնում է Դալիթա Ավանեսյանը։ Դալիթա Ավանեսյանը 12 տարեկան է, սովորում է Ալեքսանդր Սպենդարյանի անվան թիվ 1 երաժշտական մասնագիտացված դպրոցում, 3 տարբեր բաժիններում՝ դաշնամուր, վոկալ, կիթառ, ունի 6 հեղինակային երգեր եւ տեսահոլովակներ, որոնք ընդգրկվել են տարբեր երաժշտական հավաքածուներում։ Մասնակցել է նաեւ գեղեցկության մրցույթների մի շարք միջազգային մրցույթների, ինչպես նաեւ երաժշտական մրցույթների հաղթող է։ 2007-ին Դալիթան դարձել է Դափնեկիր Ալեքսանդր Սպենդարյանի անվան պատանի երաժիշտ կատարողների հանրապետական մրցույթ փառատոնում, նաեւ հաղորդավարուհի է, հրաշալի պարում է եւ հաջողություն մաղթենք մեր մասնակցին Դալիթա Ավանեսյան, Հայաստան։ Welcome to Armenia. Բարի գալուստ Հայաստան. Ուշադրություն, բոլոր թռիչքների ուղությունները փոխվում են դեպի Հայաստան։ Ձերք դուժ, դարձիր ընկեր ինձ, եկ միասին քայլենք, Armenia կես տանեմ ու երկար պիտի մատնենք, մեր սարերը հոգի Welcome to Armenia. Այսպես էր կոչվում ստեղծագործությունը եւ իսկապես որ Հայաստան ենք հյուրընկալել հասարակ Եվրատեսիլը 13 երկրների ներկայացուցիչներ եւ հանրային հեռուստատեսության երկարատև բանակցություններից հետո վերջապես այն Հայաստանում է եւ ինչքան գեղեցիկ շոու է ստացվել։ Այո, 13 պատվիրակությունների 500 անդամները արդեն Հայաստանում են, արդեն 1 շաբաթ է եւ Երևանը 1 շաբաթ է, ինչ Եվրատեսիլյան շնչով է ապրում։ Դե ինչ, շարժվենք առաջ, դիմավորենք մյուս մասնակիցներին։ Իվան Իվանովն է Բուլղարիայից, սուպերհերոս, այսպես է կոչվում ստեղծագործությունը։ Մանկական Եվրատեսիլ 2011-ին Բուլղարիայի ներկայացուցիչը, ներկայացուցիչի մականունը նաեւ Ջոն Բոն Ջովի է, քանի որ տղայի կուրքը Բոն Ջովին է։ 11-ամյա Իվան այժմ սովորում է 5-րդ դասարանում։ Նա երգել սկսել է 6 տարեկանից, հաճախել է մշակույթի տան արվեստի դպրոցի վոկալային խումբը։ Իվան այնպիսի հաջողություններ է գրանցել, որոնց մասին իր հասակակիցները նույնիսկ չէին կարող երազել։ Դե, նրա երազանքը այսօր կատարվել է Հայաստանում մանկական Եվրատեսիլի բեմում է Իվան Իվանով, Բուլղարիա, սուպերհերոս։
Սիջել հետիոտներին պարտադիր է, հոգտանել երեխաների մասին պարտադիր է, հարգել մեծահասակներին պարտադիր է. Ապահովագրել ավտոքաղաքացիական պատասխանատվությունը պարտադիր է։ ԱՊԱ, ավտոքաղաքացիական պատասխանատվության պարտադիր ապահովագրություն։ Ռոսգոստրախ ընկերությունը արդեն սպասարկել է 100 միլիոն ԱՊԱ պայմանագիր ողջ աշխարհում։ Ռոսգոստրախ Արմենիա, դու ապահովագրված ես։